Անկեղծ ես տրամադրություն չունեմ խոսալու, եզակի դեպքերից մեկն է երևի կյանքի։ 8 ամիս շարունակ այս նույն թեման խոսում ենք, հիմա անհրաժեշտություն չկա էլ։ Ես չհասկացա դատախազն ինչ ասեց, վստահ եմ դուք հասկացաք։ Բայց անգիր գիտեմ ինչ ասեց, քանի որ արդեն ընթացքը շարունակվում է։ Նախ շնորհակալ եմ մեր պաշտպաններին, բայց ձեր շունչը ափսոս է, որ դուք այսքան երկար խոսում եք, ներդնում եք, դրա կարիքը կարծում եմ չկա։ Դուք էլ շատ լավ գիտեք, որ չկա, ես էլ գիտեմ, որ չկա։ Երկրորդ ասեմ, որ ինձ ոչ մեկ ազատությունից ոչ զրկել է, ոչ էլ կարող է զրկել, որովհետև ոչ իմ կյանքն է ձեր իշխանության ներքո, ոչ էլ իմ ազատությունը։ Կախում ունի, թե կալանավայրի լուսամուտի որ կողմից եք նայում, ով է ավելի կալանավորված և ով է գտնվում ազատության մեջ։ Ես որ հոգով ապրում եմ ազատության բոլոր սահմանները, թե դուք որ ստիպված կալանավորված եք, ով է ավելի կալանավորված և ով ում պիտի ազատություն տա։ Հետևաբար ես կխնդրեմ ասելու, որ ազատությունից զրկված մարդ չկա այստեղ։ Այս 18-ի մեջ էլ չկա, ես էլ ամենավերջինը։ Որովհետև դա Աստծու գործն է։ Ոչ մեղադրողների, դատախազների, որոնց նաև Մխիթար Գոշը երբեմն ամբաստանողներ է համարում, ոչ դատավորների, ոչ էլ ինչ-որ կենդանական ծագումով իշխանավորների։ Ոչ մեկի, բացարձակ։ Ինձ իմ ծնողներն են տվել ազատություն, Աստծուց շնորհված։ Ես իմ ժամանակի ու տարածության վրա էլ իշխանություն ունեմ ու ազատություն ունեմ։ Այնպես որ թող ով որ անազատ է, նա մտածի, թե ում ձեռքին է ինքը կալանավոր։ Եվ ինչով է կալանավոր՝ փողով, պաշտոնով, տուն պահելու ցանկությամբ, վախերով, հեռաձայներով, մեկ շաբաթվա դատական հանգամանքների փոփոխությամբ պայմանավորված ինչ որ լուծումներով և այսպես շարունակ։ Ով կարող է ինձ կալանավորել։ Ես չեմ կարողանում պատկերացնել։ Մենակ երևի գերեզմանը, այն էլ առաքյալն ասում է, որ ուր է գերեզման քո հաղթանակը, ուր է մահ քո խայթոցը։ Էդ էլ չի կարող։ Հետևաբար, ինչ եմ ուզում ես ասել, բայց իրապես տրամադրություն չունեի խոսել, բայց ինչ եմ ուզում ասել։ Երեկ Ռուբեն Վարդանյանին 20 տարի բանտարկեցին կամ դատավճիռ կայացրեցին։ Դրանից նախորդող ժամանակաշրջանում մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը մի մասին ցմահ, մեր եղբայրներին գերության և այլն, և այլն, մի մասին 20 տարի, հիմա չեմ ուզում խոսել։ Թույլ տվեք ասել, որ ես ամաչում եմ, որ այստեղ կանգնած ինչ-որ կալանքի հարց պիտի լուծենք, երբ որ իմ եղբայրները, ում հետ ես հաց ու աղ եմ բաժանել, ընդ որում ես դավաճաններն էլ իրանց հետ, հիմա այնտեղ տառապում են, ես այստեղ ինչ-որ կալանքի մասն եմ խոսում, մեղադրող ինչ-որ կալանքի մասն եմ խոսում, որի հիմքը չունի։ Պատվարժան դատարան, դուք էլ երևի ինչ-որ կալանքի մասին եք խոսում, չգիտեմ ում։ Եվ իմիջիայլոց ասեմ, առ ի գիտություն ասեմ, այդ պատվական մարդկանց այս ժամանակահատվածում բազում մարդիկ են թե գրել տարբեր միջոցներով, իմ պաշտպանների միջոցով, թե իրենց աջակցությունը հայտնել, հազարավորներ, թե հանձնուքներ ուղարկել, շնորհակալ եմ բոլորիդ էլ, բայց առանձնահատուկ կերպով ուզում եմ ասել, շնորհակալություն հայտնել, անշուշտ ես ուրիշ կերպով էլ կհայտնեմ, ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն ասել Արցախի Հանրապետության նախագահի որդուն, Բակո Սահակյանի որդուն, շատ սիրելի Տիգրանին, որ ինձ հնարավորություն տվեց, իր հայրը գտնվելով այդ տառապանքի մեջ, ինքը մեր մասին չմոռացավ, թեպետ ես ապերախտ եմ եղել իրենց մասին մոռանալով։ Եվ ինձ հնարավորություն տվեց հոգևոր իմաստով եւս մի անգամ պատվարժան նախագահի հետ իմ խցում էս անգամ հաց ու աղ բաժանել, ինքը գտնվելով Բաքվում, ես Երևանում եւ ոչ ինչպես վերջին անգամ երկուսս էլ Ստեփանակերտում։ Շնորհակալ եմ, Տիգրան։ Աստված զորացնի ձեզ։ Եվ ինչ էի ուզում ասել, հա։ Ես ոչ, ինձ համար կալանքի փոփոխություն կոչվածը պատվարժան դատարան նշանակում է համագործակցել, ինձ համար սուբյեկտիվ, անձնական։ Նշանակում է համագործակցել դատարանի հետ, դե մեղադրողներին չեմ ասում, նշանակում է համագործակցել մնացած բոլոր դատավորների հետ, որոնք մինչև այսօր իրենք իրենց որոշումներ են կայացրել, նշանակում է համագործակցել չարիքի իշխանության հետ, հետևաբար դուք մի հնարավորություն ունեք։ Ես ոչ ընդունելու եմ տնային կալանք, բացարձակ, նախ որ տուն էլ չունեմ, բայց չեմ էլ ընդունելու։ Փառք Աստծո, այնքան մարդ կա տան տեղ գիտի։ Երկրորդ, ոչ գրավ, բացարձակ անհրաժեշտություն չկա դրա, ոչ, ինչ էիք ասում, էլեկտրոնային սարք, դնչկապը, ոտնակապը եւ այլն, բացարձակ, բացարձակ, ոչ դա, այն մյուսն ինչ, հա, եւ մեկ էլ երկրից բացակայելու արգելք, որ ամենավիրավորականն է, ամենավիրավորականը, ուրիշ բան չեմ ասում, բացարձակ դրանցից ոչ մեկն էլ, ոչ էլ մտածեք փոփոխելու մասին անկեղծ, այսինքն չեք էլ մտածել, բայց մի էլ մտածեք, եթե հանկարծ մի պահ կլինի։ Միակ տարբերակն է, եթե այստեղից ազատ կգնանք, որտեղ որ կգնանք։ Եթե ոչ, ոչ, դա էլ ազատություն չի, նորից եմ ասում։ Դա պարզապես պայմանների այսպես կոչված փոփոխություն է։ Եվ այո, ուզում եմ խոսքս ամփոփել, պակաս բան թողեցի, չեմ կարծում։ Ուզում եմ խոսքս ամփոփել վերստին, փառք Աստծո այս բոլոր օրերի ու ժամերի համար, փառք Աստծո, որ լիքը մարդ նորից վերստին ապրում է այդ խանդավառությամբ, տեսիլքով, մեր, ինչպես ասել եմ, կալանքի դատարկության գինը թող լինի Հայաստանի Հանրապետության, մեր երկրի, մեր ժողովրդի ազատագրությունը։ Թող դա լինի։ Ուրիշ բան չկա։ Եվ ուզում եմ ամփոփել իմ շատ սիրելի Եսայի մարգարեի խոսքերով, ես խորհուրդ կտամ, որ կարդաք, մեղադրողներն էլ, պատվարժան դատարան, դուք էլ, ժողովուրդ ջան, բոլորդ էլ, շատ լավ բան է։ Ամեն մեկի հայելին է։ Ինչպես որ օրեր առաջ մեկը Դոժդ հեռուստացույցով հայտարարեց ինչ որ բաների մասին, ինձ թվաց իրենց տանը հայելի կար, երևի նայել է, որոշել է, որ այդպես պիտի լինի։ Ուրեմն Տերը ինձ օգնական է եղել, եւ դրա համար էլ ամոթ ոչ զգացել եմ, ոչ էլ կզգամ։ Եվ իմ երեսը կարծր քարի պես եմ դարձրել, եւ գիտեմ, որ չեմ էլ ամաչելու, քանի որ մոտ է նա, ով արդարացնելու է ինձ։ Ո՞վ է նա, որ դատելու է ինձ, ահա Տերն է ինձ օգնական։ Եվ ո՞վ է, որ չարչարելու է ինձ։ Ահա դուք ամենքդ, որ վառված եք հրով, պիտի պարտվեք բոցից ու պիտի բորբոքվեք բոցով, եւ դա իմ պատճառով պիտի լինի, եւ դուք հանգիստ չեք լինի։ Շնորհակալ եմ։